Առավոտյան ֆուտբոլ փոքրիկ Նոյի կամ ինչպես հայրն է ասում Նոայի հետ, ապա աշտարակի կառուցում։ 5 տարի առաջ որոշեց հաստատվել պատմական հայրենիքում։ Իրանից տեղափոխվել էր Միացյալ Նահանգներ, այնտեղից էլ արդեն տեղափոխվեց Հայաստան ու ամուսնացավ։ Պետրո Զարուկյանն ու կինը սպասում են երկրորդին։ Արդեն 3 տարի գարնան սկսվելուն պես ամեն առավոտ մոտ 90 կիլոմետր ճանապարհ է անցնում, որ հասնի Հայաստան-Թուրքիա սահման, այնտեղ, որտեղ հանդիպում են Արաքսն ու Ախուրյանը։ Ես կոմի կանաչները հայկական բաղարանն է, ձորի մեջ բաղարանն է, Ախուրյանն է, հետո այդ մեկը Թուրքիա։ Նպատակը հողակտոր գնելն էր հենց Հայաստանի ու Թուրքիայի սահմանին։ Հայրենիքը Պետրոյի համար սկսվում է Արաքսից ու սահմանային հողից։ Իմ հողից արդեն Թուրքիա ներում է։ Այդ են հիմնական պատճաններից է, որ այդեղ հողը գնեցի։ Միացյալ Նահանգներում տնտեսագետ Պետրոն ընտրել էր ամենաեկամտաբեր մասնագիտությունը՝ ինտերնետային գովազդը։ 10 տարի Հայաստան-Լոս Անջելես ճանապարհներին հոգնելուց հետո որոշեց վաճառել ընկերությունը ու գալ Հայաստան։ Այնտեղ ցանցերին այնտեղ փոփոխություններ համարյա չկա։ Նույն բանն է, ռոբոտի նման գնում ես աշխատանք, ասես տուն հերոստացից միացնում ես, էլի մյուս առավոտ գնում ես աշխատանքի, ասես ստեղ ամեն օր մի բան փոխվում է, տարբեր, ասես զգում ես քո վրա, ասես ավելի հաճելի ամեն օր նոր բան կա։ Գլենդելը, որ իշտում ես օտանավակայանից մտնում ես այդ freeway-ները, գնում ես գլենդը, արդեն ցանցանում է այդ traffic-ը, որ ունես ու սեյթ, որ ճշտում ես գալիս, ստեղ ասես քշում ես բաց ճարապարները, ասես ձորերի սարերի մեջով գալիս ես։ Միացյալ Նահանգներում սեփական բիզնեսից բացի ակտիվ զբաղվում են նաև հայոց ցեղասպանության ճանաչմամբ։ Մի օր հասկացավ, պետք է ոչ միայն պահանջել ճանաչում, այլ բնակեցնել ու զարգացնել սահմանամերձ տարածքները։ Պատերազմի ժամանակ Ղարաբաղից Սպիրկից եկան պատերազմ գրի վարեցին, զոհվեցին, ասենք հիմա էս ավելի հեշտ գործ է, չեն կարելի զոհվենք, ասենք ներդրում ենք անում, բիզնես ենք անում, ներդրումների պետք ունի։ Ես այն նոր պատերազմ է, ասենք տնտեսական պատերազմ է։ Եթե միշտ պիտի ցեղասպանության մասին խոսենք եւ ոչ մի բան չանենք տնտեսության զարգացնելը, ավելի լավ է ոչ մի ցեղասպանության մասին չխոսաս։ Տնտեսագետի համար գյուղատնտեսությամբ զբաղվելն իսկական ռոմանտիկա էր, սովորեց էտել մաքրել մոլախոտերը, առաջին պտուղները տեսավ 3 տարի անց։ Ըստ է 2 հատ կա, ես 1, 2, ես 3, ստեղը կարելի, ես 4, կարծում եի գյուղատնտեսությունը հեշտ բան է, ծառը տնկում ես ու ջուրում ես, ինչքան դժվար պիտի լինի, բայց ով գիտե որ սա հողեր քար են, Հայաստանի հողերը լրիվ քար են, 3 տարի քար են քաղաքում, էլի քար են գտնում, ասենք այս փոքր դեր մեզ քար է։ Քարերից հետո երկրորդ խնդիրը, որին բախվեց սկսնակ գյուղատնտեսը, ջուրն էր։ Բլրի վրա գտնվող հողամասին ջուրը դժվար է հասնում։ Որոշել են ներդրում անել ու անցնել նորագույն տեխնոլոգիայի, կաթիլային համակարգի։ Ջրամբարի հորն արդեն փորել են, մնացած քարերով էլ գծել է հողամասի սահմանը։ Ես ցելոֆոնից պիտի դնենք վրան, Հայաստանում չկա, դուրսից Պարսկաստան, Թուրքիա կամ ԱՄՆ-ից պիտի պատվիրենք, շատ ավելի մաչելի ձևով կարես ջուրը մեկուսացնես, մյուս տարբերակը պիտի սեմենտ բետոն անես, որ շատ ծախսատար է։ Այնինչ արտասահմանցի գյուղատնտեսներն անում են մեծ ու մասնագիտական թիմով Պետրոն Պետքյանի համեստ ուժերով։ Մենք պիտի անենք, դիկոն պարան Գևորգ դիկոն, մյուս տղեք որ այսօր ստեղ չեն։ Երբ սկսեցին փորել ջրամբարը ու հավաքել հողամասի քարերը, աշխատուժի պակաս զգացին։ Պետրոն հասկացավ, սահմանային գյուղերում տղամարդ չկա։ Հատկապես ամրանն ու գարնանը շատերը մեկնում են արտագնա աշխատանքի։ Պետրոյի երազանքն է իր 160 հեկտար հողակտորն ամբողջությամբ մշակել ու ստեղծել աշխատատեղեր սահմանամերձ գյուղերի բնակիչների համար։ Միշտ մտածում ես գետի այն ափի մասին, բայց մոռանում ենք, որ գետի այն ափին շատ գործեր կանելու։ Տարին մի անգամ գալիս էի, ես կաֆեներում նստում էինք, լավ ժամանակ անցնում, ու հետ գնալուց արդեն զգում էի, որ չէի ուզում հետ գնալ Ամերիկա, ասենք մի ամիս կամ 3 շաբաթով ստեղ էի, ո՞տ էի զգում հետ գնալուց։ Ամեն անգամ գնալուց ասում էին, ինչու եմ հետ գնում, եթե կարող եմ մի ձևանալ, որ Հայաստանում մնամ, ինչու չմնամ։ Քանի դեռ բերք ու եկամուտ չկա, Պետրոն եկամուտի նոր աղբյուր ու զբաղմունք է գտել։ Հավաբունն արդեն պատրաստ է։ Որոշել է հավի միս ու ձու մատակարարել։ Զարմանում է, թե ինչու է հայկական շուկայի 80%-ը ներկրված հավի միս։
ներմուծման ինձ ընդհանրապես բանա ասա աֆրիստական գործ է թվում։ Պատմում եմ որ ժողովուրդ կասեն Հայաստանում ուզեն ներմուծել մի բան որ կարաս Հայաստանում արտադրես եւ ժողովրդի վրա ծախեն։ Դա այսինքն դա ստոր գործ է ինձ թվում։ Եթե ասենք մեքենա էս բերում որ Հայաստանում չեն արտադրում հասկացա, բայց այն ինչ որ ստեղ կարենք արտադրենք ինչու եք ներմուծում։ Ծառերի մի մասը ընկույզ են, մի մասն էլ ամերիկյան կանաչ խնձորներ։ Դրանցից սուպերմարկետներում տեսել է եւ թանգինը գաղափար է տվել խնձորնաճեցնել հենց Հայաստանում։ Թզուկ ընկույզներն էլ ավելի շուտ կտամբերք ու նաեւ եկամուտ։ Սխալ էի աճեցնում սկիզբից, լրիվ էս տակերից ճյուղեր է տվել։ Մի հատ օստրալացի մասնագետ է եկել Հայաստան, ասես չէ, վերցրես բոլոր ճյուղերը կտրի, միայն թող վրևից բարձրանա, central leader։ Նույնիսկ հիմա, երբ 5 տարի շարունակ միայն ներդրումներ է անում, չի ստանում եկամուտ, վստահ է, ճիշտ որոշում է կայացրել։ Շատերը կարծում են, որ սահմանային քարոտ հողերը բերքատու այգու վերածելը նման է Դոն Կիխոտի հողմաղացների դեմ պայքարին, բայց Պեդրո Զարուկյանը հասկացել է, հողի հետ աշխատանքը ստեղծագործություն է, որը վաղ թե ուշ գնահատվելու է, իսկ ազատ գրաֆիկը լավ հնարավորություն է հրաժարվել սթրեսային աշխատանքից ու վայելել ընտանիքն ու մեծացող երեխաների ամեն րոպեն։